Բարի եկեք։ Շնորհակալենք։ Ինչպես կգնահատեք նախընտրական քարոզ արշավի ընթացքը։ Հաղթական։ Պարույր Հարիկյանի կատմամբ իրականացված մահափորձը ինչպիսի ազդեցություն ունեցավ ընտրական գործընթացի վրա։ Ոչ մի իրադարձություն, անգամ ահաբեկչության փորձ չի կարող շեղել ժողովրդին իրեն պատկանող հաղթանակից։ Ես խոսել եմ պարոն Հարիկյանի հետ, բարի աբակինում մաղթել և դադարան դիմելու կամ չդիմելու իրավունքը և հայեցողությունը իրեն թողել։ Փետրվար 18-ին կայանա և ոնց որ փետրվար 18-ին կայանա։ Կամա պիտի հետաձգեն այս կամ այն պատճառով գապ չունի հայ ժողովրդը, կարծում եմ, համեստապար ասում եմ, որ ինքը պատրաստվում է 20 տարվա ընթացքում առաջի անգամ տոնելու իրեն պատկանող հաղթանակը։ Կատարած միջադեպը ինչպիսի ազդեցություն կարող է ունենալ Հայաստանի վարկանիշի նկատմամբ միջազգային ասպարեզ։ Բացասական և ես կարծում եմ, որ դա չի համապատասխանում առաջերտին ժողովրդի և պետության շահին, ոչ իմ, ոչ բարոն Սարգսյանին, իմ հիմնական մրցակցին, և դրա համար ես կարծում եմ, որ մեր պատկան մարմինները, ով ենթադրում եմ դեղակացված են, պետք է շատ շուտապույտ ձևով բացահայտեն բոլոր մանրամասները և ժողովրդին ներկայացնեն, թե ով է այս կստմնելի ոճրագործության հեղինակը, իրականում, ով է, և կարծում որ հայ ժողովրդի իրավունքն է իմանա, ով է։ Պարոն Հովանեսյան, ձեր ընտրվելու դեպքում ինչպիսի Հայաստանում կապրի հայ ժողովրդը։ Իրավունքի Հայաստանում, որտեղ սահմանադրությունն է իշխում և ոչ թե նախակա կամ նախակայի ընտանիք կամ վարորդ, այն Հայաստանն է, որը կունենա ոչ երկչոտ, այլ համարձակ ազգային շահի հիման վրա արդակին քաղաքականություն, Արցախը ճանաչած, ցեղասպանության 100-ամյակին ընդառաջ մեր իրավունքները պաշտպանող Հայաստան, կունենանք գյուղի և գյուղատնտեսության վերականգնման Հայաստան, փոքր և միջին բիզնեսի պաշտպանվածության Հայաստան, կունենանք այն Հայաստանը, որտեղ զինվորը թե սահմանի վրա, թե մեր զորամասերում, խաղաղ պայմաններում ապահովված է, թե թշնամու դիպուգահարից, թե նաև ներքին ներհայաստանյան ոճրագործությունից, և ի վերջո կունենանք այն Հայաստանը, որը հարկում է մաքուր բնության իրավունքը և ժողովրդի դիրության իրավունքը, և դա վերաբերում է թե տնտեսության, տնտեսական աճի, նոր աշխատատեղեր, բարձրացված գենսաթոշակներ, աշխարհի ամենալավ գրթական համակարգը, առողջապահություն և պաշտպանվածություն, ես կարծում որ սա առաջի հերթին վերաբերում է հայ մարդու արժանապատվության։ Ես չեմ ուզում 5 տարի անց մեր սխալ, վախկոտ, ոչ հայկական դիրքորոշման հետքով այնպես անել, որ 5 տարի հետո արտակախտը շարունակվի։ Ով գնացել է Ամերիկա, ես էլ ծնվել եմ Ամերիկայում, պապերս եղել են ցեղասպանության վերաբրողներ, ես էլ ծնվել եմ Ամերիկա, սպյուրկը հետ պիտի գա, և նաև առաջի հերթին, նաև ռուսական, Ռուսաստանում ապրող սպյուրկը, ով խոբան է գնացել, և այևս երբեք ոչ գյուղը, ոչ քաղաքը պետք է ունենա մարված լույսեր, գոբված դռներ։ Ես դրա համար ես կարծում եմ 5 տարի անց մենք կունենանք այն Հայաստանը, որ կունենա 200 000 նոր աշխատատեղ, կունենա աղքատության գրջատում, կունենա ողորմության փոխարեն բարձրացված գենսաթոշակներ, և ի վերջո իմ բարդքն է որպես քաղաքացի, անգախ բոլոր արդյունքներից, այնպես անել, որ 5 տարի անց արդակախտը դա պատկանի անցյալի, պատմական պատմակրքերի, դասագրքերի, որտեղ եթե 5 տարի անց մենք արդակախտը չվերաձենք մեծ վերադարձի, մենք ունենալու ենք թե տնտեսական զարգացման, թե Հայաստանի մրցունակության, մեծ ժողովրդակրական դեմոգրաֆիկ աղետ, և դա պետք է բացառել։ Պարոն Հովանեսյան, մի փոքր կմեկնաբանեք ձեր կարգախոսը, ինչ է նշանակում հնարավոր է։ Հնարավոր է, դա շատ համեստ է, բայց համաբարփակ, կարող ենք ասել, որ անպայման հաղթելու է ժողովրդը, ես վստահ եմ հաղթելու է, բայց հնարավոր է, դա այն է, որ եթե 6 տարի առաջ ասում ենք, որ քաղաքացի դեր ես, և ինքը ասում է, այո, ես դեր եմ, հետո դրանից հետո մի տարի անց Օբաման ասաց, այո, կարող ենք, ես չեմ ասում մեզնից վերցրեց, բայց հիմա
Մարդկային միտք է, ոչ մեկի մոտ օրիգինալ միտք չկա։ Ես պարզապես ասում եմ, որ եթե հայ մարդը շարքային Հայաստանցին ուզում է իր կյանքի ընթացքում մի անգամ իր խոսքը և գործը մեկանել, իր իրավունքի դերը դառնալ, այս գեղձված ընդրությունների շարանը փոխել, իր երեխաների համար ունենալ իրավունքի Հայաստան, նվազագույն աշխատավարձ, բարձրացված աշխատավարձ, աշխատադար, գենսաթոշակ, ազգային շահի պետության ինքնիշխանություն, այդ ամեն ինչը հնարավոր է մի դեպքում, ոչ այն դեպքում, որ Թեկնածուն վերևից ասի, որ ես հրահանգում եմ, ոչ այն դեպքում, որ Թեկնածուն ասի, որ ես պաշտպանելու եմ ամեն ինչ, ոչ, եթե Հայաստանի քաղաքացին ուզում է փետրվար 18-ին գործանել, ոչ թե խավարը անիծել, այլ մի մոմ վարել, դներից դուրս գալ և մի անգամ 20 տարվա մեջ իր քվեն բերել և պաշտպանել, մենք ունենանք այդ Հայաստանը, և երբ որ ասում եմ հնարավոր է, ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ և համեստությամբ, ես միայնակ չեմ կարող անել, Հայաստանի քաղաքացին պետք է ինքը իրեն հաղթի իր վախը, սպառնալիքը, ակնարկները, նամյոքները, և ինքը իրեն համար պատասխանի, որ այո, հնարավոր է։ Պարոն Հովանեսյան, ձեր ընտրվելու դեպքում առաջիկա մեկ տարվա ընթացքում երեք կարևորագույն փոփոխությունները որոնք կլինեն։ Լավ հարց է, թեև դժվար է ասել, թե երեք փոփոխություն որ կլինեն, որովհետև զուգահեռ շատ բան պիտի փոխվի։ Իմ օրինակով պետական բյուջեն պիտի խնայի 50 միլիարդ դրամ, գոտին պիտի ձգի, նախագահի պահպանության ծախսերը, ատկատները պիտի բացարվեն, ստվերը 250 միլիարդի չափով պիտի բերվի բյուջե, և 50%-ով պիտի բարձրացվեն մի տարվա ընթացքում գենսաթոշակները, կրթության, գիտության, առողջապահության և պաշտպանության ծախսերը։ Պատկերացնում եմ, որ Հայաստանը կունենա սահմանադիր ժողով և նոր սահմանադրություն, որը կգնա դեպի խորհրդարանական կառավարման համակարգ, և սահմանադիր ժողովը առաջի տարվա ընթացքում կնշանակվի, և կունենանք նաև հատուկ դատախազ, որ օրենքը կգիրարի բոլորի նկատմամբ, առաջ երթին իմ նկատմամբ, Հայաստանի նախագահ, ընտանիքը, վարորդները, գործընկերները առաջի հերթին պիտի ըզգան այդ օրենքի սլակ, և կարծում եմ, որ նոր սահմանադրություն և նոր Հայաստան նաև երկրորդ քայլը կլինի։ Երրորդը արդակին քաղաքականության բահով կլինի Արցախի ճանաչումը իր տարածքային ամբողջականությամբ հանդերձ։ Պարոն Հովանեսյան, դուք նշեցիք, որ ձեր գլխավոր մրցակիցը գործող նախագահ Սերժ Սարգսյանն է, որը նշում էր նաև Հրանտ Բագրատյանը իր խոսքի մեջ, այսինքն դուք մյուս մնացած թեկնածուներին ձեզ մրցակից չեք համարում։ Ես բոլորին համարում եմ հայրենագիցներ, համակարգասներ, հարկում եմ բոլորին, հատկապես որ իրենք որոշել են դանը չնստել և մասնակցել։ Ամենահեշտ բանը գներ այս դեպքում չմասնակցել, ես էլ ոչ մեկ իր հաջուկի համար չի անում դա, ամեն մեկ ունի իր ավանդը, իր պատմությունը, իր գենսակրությունը, իր սխալը, ես կարծում եմ, որ գործող նախագահ ունի իր մեծ ավանդը, իր մեծ սխալը, ես հարկում եմ պարոն Բագրատյանին և Հայրիկյանին, մյուսներին, բայց ներկայությամբ արդեն կարծում եմ, թե ընդրություններից 13 օր առաջ ակնհայտ է դառնում, որ այստեղ պայքարը գնում ոչ թե Ռաֆու և Սերժի կամ Ժառանգության և Հանրապետականի, սա գուսակցագրիվ չէ, այլ պայքարը գնում ժողովրդի և այս իշխանական ուղահայացի միջև։ Եվ դրա համար ամեն մեկը իր իրավունքի, արդահայտվելու իրավունքի դերը, ամեն մեկը, իհարկե, եթե այլ ընտրանքային է, ընդդիմադիր է, գործող նախագահին է ընդունում որպես հիմնական մրցակից, բայց կարծեմ, որ իրականում արդեն հասունանում է այդ պահը, որ հայ ժողովուրդը, քաղաքացիական հասարակությունը, քաղաքական ուժերը և անգամ Թեկնածուները պետք է մտածեն կոնսոլիդացիայի մասին, որտեղ պայքարը գնում է ժողովրդի և իշխանության միջև։ Շատ է շրջանառվում ժողովրդի մեջ, որ ասում են Ռաֆի Հովանեսյանը Ամերիկայի մարդն է, որքանով է դա իրականությանը համապատասխանում, և ձեր ընտրվելու դեպքում դուք ռուսական քաղաքականություն կվարեք, թե արևմուտք դեպի ավելի շատ։ Ես կվարեմ, ինչպես իձն է դրված է ինձ, և հատկապես Հայաստան վերադառնալուց 25 տարի անց, Հայաստանը կենտրոն քաղաքականություն, ազգային շահի, պետության ինքնիշխանության, քաղաքացու թակավորության և իրավունքի կերակայության քաղաքականություն, Հայաստանը պիտի առաջ երթին հարկի իրեն, և ինձ համար կարող են եղել են դարբեր պահեր, որ վրիպել եմ, սխալվել եմ, բայց ազգային շահի, արտաքին քաղաքականության, դիվանագիտության, մեր արժանապատվության տեսակետից Բաքու լինի, թե Անկարա, Մոսկվա, թե Վաշինգտոն, թե Բրյուսել,
ես միշտ առաջ եմ դալ դարել որպես զինվոր, որպես քաղաքացի Հայաստանի ազգային շահ։ Դրա համար կարող եք ակնկալել հետևյալը, որ Հայաստանը առաջի հերթին պիտի գնահատի իր սեփական ինքնությունը, իր սեփական ինքնիշխանությունը։ Ես գնահատում եմ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, բայց ավելի կարևոր քան ՀԱՊԿ-ի անդամակցություն կամ մյուս կողմից ՆԱՏՕ-ի անդամակցություն, մեր երկկողմանի հորիզոնական ռազմավարական նշանակության հարաբերություններն են, և ցավոք սրտի միշտ չէ, որ մենք այդ փոխադարձ շահը տեսնում ենք, որ այս 300 պաշտպանական համագարկը մեզ են հանձնում կամ վաճառում, իսկ մյուս օրը այս 300 M-ը մոդեռնիզացված, արդիականացվածը Ադրբեջանին։ Դրա համար պետք է որոշ փոփոխություն գնա։ Հասկանում եմ, ողբերգություն ապրած ժողովուրդ ենք, հայրենիք գործած ժողովուրդ ենք ցեղասպանության միջոցով, բայց նաև մենք պիտի ունենանք ինքնագնահատական, որը նաև մեր ազգային շահը թելադրում է, որ մենք պիտի կարողանանք նոր ժամանակաշրջանում, նոր դարաշրջանում մեր ազգային անվտանգությունը ապահովել երկկողմանի ռազմավարական նշանակության հարաբերությունների ցանցավորման միջոցով՝ Երևան-Մոսկվա, Երևան-Բրյուսել, Երևան-Պեկին, Երևան-Վաշինգտոն։ Եվ այստեղ է, որ իմ ծնունդը, գիտեք, եթե մարդ չի կարող ինձ հետ բանավեճի մեջ մտնել, թե ցեղասպանության ճանաչման, հադուցման, հետևանքների վերացման հարցով, երբ որ չի կարող ինձ հետ բանավիճել Արցախի ճանաչման, տարածքային ամբողջականության ճանաչման հարցով կամ Ջավախի խնդրով, միշտ ինքը կարող է ասել, որ դու ծնվել ես ինչ-որ մի տեղ, այո, ես ծնվել եմ ինչ-որ մի տեղ, և դա եղել է ոչ իմ ընտրությամբ, դա եղել է մեր ժողովրդի, մեր ազգի դաժան պատմության բերմամբ, ես հպարտ եմ, որ ունեցել եմ այն բաբերը, որ դադերը, որ ծնել են իմ ծնողներին և հետո ինձ, և ինձ տվել են հայրենիքի սեր, նվիրում, համեստություն, և կարծում եմ, որ ի դարբերություն որոշ քաղաքական գործիչների, ովքեր գնում են Մոսկվա և պրոռուսական փսփսանքներ են անում, հետո գնում են Ուաշինգտոն և պրոամերիկյան են ասում, ես կողմնակից եմ Հայաստանի շահի ներկայացման, որտեղ թե Մոսկվայում, թե Ուաշինգտոնում, թե Բրյուսելում, և հատկապես Բաքվում և Անկարում, մենք միևնույն բանն ենք ասում, և դա այն է, որ մենք ունենք ազգային շահ, ունենք իրավունք, և ոչ մեկը մեզ բացակայող չդնի։ Շնորհակալություն եմ պարոն Հովանեսյան, ձեր հարցերին պատասխանելու համար, ձեզ առաջիկա պայքարում հաջողություն եմ մաղթում։ Մենք ոչ ժողովրդին լինի հաջողությունը։